հիվանդությունների 70-80%-ը էներգետիկ դաշտի պակասությունն է եւ օրգանիզմում թթվածության պակասությունն է, որովհետեւ մարդը կառուցված է ինչից, գիտեք։ Ինչից։ Բջիջներից եւ հյուսվածքներից։ Եթե թթվածությունը, եթե պակասում է էներգետիկ դաշտը, բջիջները սկսում են մահանալ, հյուսվածքները սկսում են պատռվել եւ առաջանում է հազար մի տեսակ հիվանդություն։ Իսկ դա պետք է արվի, այդ բոլորը չնչառական վարություն, հատուկ վարություններ կան, որ մարդը կարա երկարակեց լինի, առողջ։ Ամբողջ կյանքս ես կարդացել եմ ու հետաքրքրվել եմ։ Ես ունեմ ընկերներ, բժշկականություն դոկտոր պրոֆեսորներ են, չեմ մեծարում, շատ անգամ ես եմ իրանց օգնել, շատ տեղեր որ լինում է ես եմ իրանց խորհուրդներ տվել։ Ու խոսքով չի, ուղղակի բաներ կա, չեմ ուզում փակագծերը բացեմ։ Կարևորը ստե, ներողություն, վերջնական արդյունքն է, որ դու արդյունք ես։